Դե ինձ սիրելի ընկերներ, տրնդես եւ գենդեր փարթի բլոկ մաս համար 4 Հա, երևի թե արդեն պարզ է, չէ՞ նկատեցիք այս ամենը տրնդեզի արարողության գեղեցիկ ձևավորումները արդեն դասավորված են։ Այո, ճիշտ եք։ Ներկայիս պահի բլոգը նկարում եմ այն պահին, որ արդեն տրնդեզի արարողությունը կատարել ենք։ Եվ դրա համար ամենը այստեղ դասավորված է, բայց միևնույն է, ըստ հերթականության, իմ բոլոր բլոգների տարբերակով պետք է գեղեցիկ մոնտաժ տեղադրեմ, միանգամից չենք անցնում արարողության պահին։ Հերթականությունը պահպանում ենք, կրկին մի փոքր պատրաստվելու, այսինքն պատրաստվածության տեսանյութ բլոգներից եմ տեղադրում, ելի ընթացիկ ինչ ենք անում, ինչ ենք պատրաստվում, գործողությունները եփել է պատրաստել է ձևավորումները, ոչինչ, մի քիչ էլ դիմացեք, համբերեք, բան չմնաց։ Չնայած շատերը երեք թե արդեն նախորդ տեղադրված ռելս տարբերակներից, կարճ տեսահոլովակներից հենց Կարինկայի էջում արդեն տեսել եք, պարզ է հասկանալի է, բայց միևնույն է, կապ չունի, պետք է գեղեցիկ ներկայացնեմ այն ամեն ընթացքը ինչպես ենք պատրաստվում։ Եվ երեք թե համբերատար կսպասեք բլոգ համար 5-ին։ Այդ տարբերակով կլինի վերջնականը հիմնականում առիթը այդ ընթացքը ինչպես է անցնում, որտեղ ամբողջը շատ հետաքրքիր կտեսնեք, իսկ մինչ այդ կա շատ հետաքրքիր ասելիքներ, խոսք, ինչ որտեղ այո շատ հուզիչ, այս տարբերակում այդ ամենը կմնա վլոգ համար 5-ում։ Սպասեք տեսեք ինչ հետաքրքիր մոնտաժումներով եւ մատուցմամբ եմ ներկայացնելու ձեզ։ Դե ինչ անելիքներ ու ասելիքները շատ են, ժամանակ չկա, ելի կրկին sense պատրաստ վիճակ, այո առիթի հաջորդ օրը հոգնած, այդ ամեն անգամ լավ իրավիճակից, որ երբեմն մարդը հոգնում է, բայց միևնույն է պատրաստ վիճակով ես գնում եմ աշխատանքի, դուք դիտեք շատ հետաքրքիր բլոգ համար 4 տարբերակը, ի ամեն զիզի-բիզի զանազան տարբերակներով, կադրերով, անելիքներով կարճ ասած բլոգ համար 4 գնում ենք առաջ։ Դե ինչ, փետրվարի 12-ն է, աշխատանքից վերադառնում եմ տուն, նախապես մոտենում եմ ծաղկի խանութին, որտեղ պայմանավորվել էի, որ պետք է գնեի համապատասխան գույնի վարդեր, այսինքն երեխայի սեռին համապատասխան վարդագույն կամ կապույտ։ Այստեղ կփակեմ գույները, որպեսզի չհասկանաք, թե ինչ գույնի վարդեր եմ ընտրել Կարինկայի համար անակնկալ։ Դե ինչ իմ պատվիրած վարդերը ինձ համար արագ պատրաստվում են, քանի որ երեկոյան խոսք էին տվել չէին պատրաստել, ասել է չէ կասեմ այդ մասին, որ պետք է նախապես պատրաստ լինել, բայց եկել եմ սպասել եմ նոր պատրաստում են։ Եվ այսպես, ամենայն դեպս շատ գեղեցիկ է, շատ շնորհակալ եմ այս հրաշք բուկետի համար, դե ինչ, Կարինկայի անակնկալը պատրաստ է։ Իսկ հիմա գնում եմ տպագրությունների սրահ, որտեղ պետք է տպեմ երեխայի անունը ծաղիկների վրա հերթականությամբ փակցնելու համար։ Դե ինչ, այստեղ երեխայի անունը գրվածքը փակել եմ, ինչպես ասում ենք սմայլիկով, որ հասկանալի չլինի, չկարողանաք կարդալ, մինչև անակնկալի ժամանակ ամեն ինչ ձեզ համար պարզ կլինի։ Շատերդ իմ հետևորդներից բավականին խորամանկ եք, ինձ թվում է արդեն հասկացել եք։ Դե ինչ, վերջապես հասել եմ տուն, Կարինկան քանի դեռ քնած է, ծաղիկները թաքցնում եմ մեքենայի մեջ, որ հանկարծ պատահական չտեսնի, մինչև հաջորդ օրը փետրվարի 13-ին արարողության ժամանակ կստանա նվերը։ Ուրեմն այսօր փետրվարի 12-ն է, մնաց 1 օր, վաղը մեր առիթն է, արարողությունն է, ժամանակ չկա, կարճ կոնկրետ եփել, պատրաստել, աղցանները կտրատել, չգիտեմ ինչ անել, այնքան շատ գործեր, որ պատկերացնում գլուխս պտտվում է ճիշտն ասած, բայց էլ չեմ խոսում։ Մենք գործեր անենք, դուք հետևեք, անցանք պատրաստմանը, ինչ եմ պատրաստում, ինչ եմ անում։ Այնտեղ Կարինկան ինչա պատրաստում, կարճ ասած ժողովուրդ գնացինք առաջ։ Լիքը գործեր, եփել, պատրաստել ու ընթացիկ հերթականությամբ դուք հետևեք, տեսեք ինչ հետաքրքիր է եւ ինչ համեր բաներ ենք պատրաստելու։ Գնացինք։ Դե ինչ, այստեղ աղցանի համար նախապես եփվում են մթերքները, կարմիր հատիկ լոբի, վինեգրետ աղցանի համար մնացած պարագաները, այստեղ Կարինկան կտրատում է մնացած աղցանների մթերքները պատրաստ լինելու համար։ Իսկ ես այստեղ շատ համով, ախորժալի, նաև թիթիզիկ, մի քիչ էլ դիզայներական իմ ստեղծագործություններով, ինչպես ասում են երկրորդ մատուցման համար հաջորդ ճաշատեսակն եմ պատրաստում, որը հիմնականում հավի փոքրիկ բդիկներ են, իսկ ընթացքը հետևեք կտեսնեք ինչպես եմ պատրաստում, որի մասին կխոսեմ եւ կբացատրեմ։
Դե այսպես, տապականում մեջ նախապես դասավորված բդիկներին ավելացնում եմ աղ, համեմունք, պղպեղներ, կարմիր բիբար չորացրած կանանչի, պարտադիր ձետ ըստ ցանկության եւ տոմատը ձեռքերով։ Ովքեր ձևականությունների ու անիմաստ խորհուրդների համար են գալու, այստեղ կարող են դուրս գալ։ Այո, աշխատում ենք բացառապես ձեռքով։ Ձեռքերով ամբողջը լավ խառնելուց հետո, որ համեմունքը համը ամբողջությամբ տարածվի, դասավորում ենք մատներով տապականու մեջ այնպես, որ մեկը մյուսի վրա չլինի ընդհանուր լավ կարմրելու համար, ապա տեղափոխում ենք ջեռոց 150 աստիճան ջերմության տակ, միացված լինելով վերևի եւ ներքևի ջեռուցումները։ Մինչ բդիկները հանդարտ կեփվեն եւ կկարմրեն, պատրաստում ենք խմորը։ Ինչ խմոր։ Ինչի մասն է խոսքը։ Այո, կարելի է ասել, շատ որակյալ հացի խմոր պետք է պատրաստենք։ Ես վերցնում եմ կես կիլոգրամ ալյուր, իր վրա ավելացնելով աղ, շաքարավազ, իհարկե վերջինս շատ քիչ, բայց ամբողջը պատրաստում եմ իմ աչքաչափով։ Այնուհետև խմորիչ, պարտադիր ձետ, ապա աստիճանաբար քիչ-քիչ գոլ ջուրը ավելացնելով խմորը հունցում եմ ձեռքերով այնքան, որ դառնա կպչուն զանգված։ Դե ինչ խմորը պատրաստ է, ծածկում եմ այն թողնելով, որ ամբողջ զանգվածը 3 անգամ բարձրանա, այսինքն ինչպես ասում ենք խմորը գա, հասունանա։ Եվ այս ժամանակահատվածը կրկին օգտագործում եմ, որ գործերս ետ չմնան, պատրաստում եմ պիցաների, ինչպես ասում են կիսաֆաբրիկատները, այսինքն այն կարելի է պատրաստել, այսպես պահել, քանի հատով, որ կցանկանաք, անգամ այս տարբերակով կարելի է պահել սառնարանում, երբ հյուրերը գալիս են պատրաստի անմիջապես տեղափոխել ջեռոց։ Երկու պիցաների դեպքում էլ որպես հարթակ ես օգտագործեցի տոմատ, կարելի է նաև կետչուպ գրեթե նույնն է, մայոնեզ եւ ամբողջը գդալով համաչափ տարածեցի։ Նախնական ընդհանուրին համ հաղորդելու համար, իսկ պիցաները լինելու են մեկը սնկով, մյուսը ապխտած մսով, ինչպես ասում ենք վիչինա, քերած պանիրներ, սև ձիթապտղի հատիկներ, քերած նրբերշիկ, համեմունքներ, ձետ, աղ եւ այսպես շարունակ։ Ուշադիր հետևեք իմ կատարած աշխատանքին։ Ըստ ձեր ցանկության կարող եք ավելացնել նաև լոլիկ եւ մթերքի այլ տարբերակներ, իհարկե համապատասխան, իսկ ընդհանուրի դեպքում այն կոչվում է ասորտի։ Եվ այսպիսի կիսաֆաբրիկատներ ես պատրաստեցի 4 հատ սառնարանում նախապես պահելու համար, որպեսզի վաղվա մեր առիթին հյուրերի գալուց առաջ անմիջապես տեղադրեմ ջեռոց պատրաստի շատ արագ մատուցման համար։ Շատերը կան, որոնք սունկը չեն սիրում, չեն նախընտրում։ Ի տարբերություն ինձ, ինքս շատ եմ սիրում։ Հարգելի հյուրեր, հիմա կտեսնեք տեսահոլովակը, ովքեր սնկով պիցան չեն ցանկանա, ձեզ համար կա նրբերշիկով, ապխտած մսեղենով եւ այլ տարբերակներով։ Կընտրեք ինքներդ։ Դե ինչ պիցաները պատրաստ են, ես կտեղափոխեմ ջեռոց։ Այս տարբերակում չեմ պահպանի սառնարանում, որ նախապես հաջորդ օրվա համար պատրաստ լինեն։ Դե ինչ, այս ընթացք մեր բդիկները ամբողջությամբ պատրաստ են, իսկ խմորը, ինչպես ասում ենք, շատ լավ եկել է։ Տեսեք ինչ ախորժելի են բդիկները։ Վերցնում ենք տապականին, ավելացնում եմ ձետ կրկին աչքաչափով այնքան, ձեռքերով ամբողջությամբ տարածելով, որի վրա պետք է դասավորենք խմորով փաթեթավորված բդիկները։ Դե ինչ, հարթակը ալյուրապատում ենք, խմորը տեղափոխում ալյուրի վրա, ձեռքերով մի փոքր հնցում ենք, ապա գռտնակով երեսից շատ քիչ հարթեցնում ենք, քանի որ ամբողջը պետք է աշխատենք դանակով, կտրելով եւ մատների օգնությամբ ձգելով ժապավեն ստանալու միջոցով։ Ապա հիմա ուշադրությամբ հետևեք իմ աշխատանքին։ Այստեղ կարելի է ասել ձեռքի շնորհք, աչքի ուշադրություն, հմտություն, տաղանդ։
Քանի որ պետք է դուք պատկերացնեք ինչ չափի խմոր կտրեք, որպեսզի ձեռքերով տարածելով կարողանալ համաչափ ժապավեններ պատրաստել, ապա փաթաթել բդիկների վրա։ Ապա խմորով փաթեթավորված բդիկները տեղափոխում ենք արդեն յուղոտված տապականու մեջ համաչափ մի փոքր հեռավորությամբ մեկը մյուսից, քանի որ թխվելու ընթացքում միջին չափի ուռչելու է։ Հիշում եք դպրոցական ժամանակահատվածում բուֆետներում, ինչպես ասում են, կրեմով տրուբուչկա, որը շատ ենք սիրում, ինքը շատ էի սիրում, շատ նման է հենց տրուբուչկային։ Այս դեպքում ստացվում է հավի բտիկով տրուբուչկա։ Ովքեր որ դիտում են, եթե ուզում եք իրական համը զգալ, պատկերացրեք, եթե չէ, համեցեք մեր տուն։ Ամբողջին դասավորելուց հետո վերջում իր վրա խոհարարական վրձնի օգնությամբ տարածում ենք հարած ձու։ Ըստ ցանկության կարելի է նաև պարզապես ձետ քսել։ Իսկ ձվի տարբերակում ցանկացողները կարող են ավելացնել քունջուտ, ճիշտն ասած մոռացել էի, որ քունջուտեր կարելի է ավելացնել, նոր եմ հիշել, բայց քանի որ տանը չկա, չէի գնել, միայն ձու քսած տարբերակով կտեղափոխենք ջեռոց։ Դե տեսեք, հրաշքներս պատրաստ են։ Մի հատ նայեք ինչ ախորժելի տեսք ունեն։ Համեր կներեք էլի հետևորդներ ջան, ներողություն ձեր ախորժակը գրգռելու համար։ Իսկ ես ժամանակ չունեմ անցնեմ հաջորդի բլինչիկները նախապես կարմրացնելու համար, որ արդեն վաղը այն միկրոալիքային վառարանի մեջ արագ տաքացնեմ եւ մատուցեմ։ Ահա, վերջապես, ջահելները որոշեցին գոնե մի բանով ինձ օգնել։ Ես էլ գիտեմ ուզում են ինձ խոհանոցում օգնել, այնինչ գոնե երեխայի գենդեր փարթիի փուչիկները որոշեցին իրենք փչել, պատրաստել, իհարկե բնականաբար չարաճճիություններ անելու համար։ Դե ինչ, աղջիկը եւ տղան պատրաստ են, մնացին տիկնիկները։ Տղա տիկնիկը պատրաստ է, ճիշտ ասած ես այս տիկնիկների վրա ավելի շատ եմ ուրախանում, հետո այն այնպես պետք է պահեմ հանկարծ չպայթի, ապա հաջորդի պատրաստ է արդեն աղջիկ տիկնիկը, մի հատ նայեք ինչ հաճելի տեսք ունեն, ուզում եմ բռնեմ ու սիրեմ երկուսին էլ։ Լավ, հերիքա մի քիչ հանգստացա, անցնեմ խոհանոց, հիմա պետք է տորթը կրեմապատել, այսինքն սլիվկայով, ինչպես ասում ենք սերուցքով, հարելու միջոցով ստանանք կրեմը, որի վրա պարտադիր ես մի փոքր շաքարավազ եմ ավելացնում, քանի որ մենք կրեմը սիրում ենք չափից շատ քաղցր։ Այնուհետև շատ պարզ, հասարակ, շերտերը իր վրա ավելացնելով հավաքում եմ տորթը։ Ապա առանձնացնում եմ կրեմը գույներ տալու համար։ Առաջին տարբերակում կգունավորեմ կապույտ գույնով։ Վերցնում եմ աստղի ֆորմայով կրեմի պարկը, իր մեջ տեղադրում եմ ծայրամասը, իր մեջ լցնելով կապույտ կրեմը եւ սկսում եմ ձևավորել տորթը։ Կրկին շեշտում եմ հատուկ ձևավորումներ պետք չեն, այն պետք է լինի պարզ, հասարակ, պարզապես երկու գույնանի, բաց վարդագույն եւ կապույտ տարբերակներով։ Ընդամենը տորթի թեթև ձևավորումը կատարում եմ աստղանման պատկերներով զիգզագաձև կրեատիվ ֆորմայով։ Այն ովքեր էին ասում հետևորդներից, իհարկե նոր միացողները, որ բազմիցս չեն դիտել իմ տեսահոլովակները, չգիտեն բիսկվիտների թխման, պահպանման, պատրաստման ընթացքին, որ իբր ինչու է շուտ պատրաստել կհնանա, եկեք մոտ տեսեք, ձեռք տվեք ինչ թարմ բիսկվիտ է, կա պարզապես պահպանման ձև։
Ապա անմիջապես անցնում եմ կեքսիկների ձևավորմանը երկու տարբերակով, ինչպես նախապես ասել էի, կապույտ եւ բաց վարդագույն տարբերակները։ Ապա պատրաստում եմ նաև վարդագույն կրեմը, այսինքն գույն ավելացնելով հարում ենք եւ ստանում ենք վարդագույն երանգ։ Եվ կրկին նույն ձևով էլ շարունակում եմ ձևավորումը տորթի վերջնական կրեատիվ պատկերը ստանալու համար, ապա անցնում եմ նույն վարդագույնով ձևավորելու մնացած մի քանի կեքսիկները նույնպես։ Ունեմ գունավոր, փոքրիկ, քաղցիկ հուլումներ, այսինքն ուտելու համար։ Ավելի տոնական տեսք տալու համար այն ցանում եմ թե կեքսիկների, թե տորթի վրա, ապա նախորդ վլոգում իմ ձևավորած անձեռոցիկներով հատուկ կեքսի համար, ինչպես ասում ենք դարսավոր թղթերը, բացելով կեքսիկները տեղավորում եմ իրենց համապատասխան գույների մեջ։ Դե հիմա նայեք, տեսաք, հասկացաք ինչի համար է այս անձեռոցիկները պատրաստում, այդպես պտտերով ճմրթում, որ շատերը չէին հասկանում, թե դրանից ինչ եմ ստանալու։ Տեսեք ինչ գեղեցիկ ստացվեց, կարծես կեքսիկները ջրաշուշանների մեջ լինեն։ Ահա, Նարեկը երեկոյան 8 ժամի անցավ գործի, արդեն պատրաստում է խորովածի մսերը, կտրատում, համեմավորում, այնտեղ խոզի, հավի, նաև կարտոֆիլի տարբերակով իր յուրօրինակ համային հատկանիշներով Նարեկը սիրում է շատ հետաքրքիր համեր ստանալ խորովածի մեջ, նաև ավելացնելով մի թեթև խնձորի քացախ փափուկ որակյալ խորոված պատրաստելու համար։ Ինչպես կարելի է ասել, մեր խոհանոցը եռում է, ես էլ հաջորդ կողմում եմ խոհարարական գործերով զբաղված, այսինքն տապակում եմ բոլորի սիրելի Կիևսկի կոտլետը։ Այս ժամանակահատվածում այստեղ էլ Կարինկայենց տանն է, ինչպես մեր տանն է ամբողջը խառնաշփոթ, իրենց մոտ նույնպես պատրաստվում են գեղեցիկ ձևավորումներ կատարելով, տրնդեզի առիթի համար սինիներ, աղանց, գաթա, հալվաներ, այսինքն այն ինչը որ պետք է, որպեսզի վաղը արդեն մնացած հյուրերի հետ գան մեր տուն։ Դե ինչ, հաջորդ օրը, փետրվարի 13-ը, մեր սիրելի սպասված բաղձալի օրը, նախապես Կարինկան եւ Նարեկը գնում են եկեղեցի, հենց իրենց շողակատ եկեղեցին, որտեղ կատարվեց պսակադրությունը, տրնդեզի կրակ բերելու համար, որպեսզի մեր բակի խարույկը վառենք հենց այդ կրակով, ինչպես որ իրական տոնակատարության ադաթն է։ Ակամայից ես ինքս էլ սկսեցի շատ սիրել այս եկեղեցին։ Չէ, այնպես չէ, որ մեր Էջմիածնի եկեղեցիներից ինչ որ մեկը կար, որ չսիրեի։ Ինձ համար բոլորը ամենակարևոր սրբավայրերն են, բայց այս դեպքում շողակաթը դարձավ նույնպես մեր ընտանիքի, Կարինկայի եւ Նարեկի կազմավորման գլխավոր օրնման կետը, որի օրհնությունը զգացինք անմիջապես։ Հենց այն է մեր ձագուկի, մեր բալիկի ի հայտ գալը, այսինքն Նարեկի եւ Կարինկայի այսքան շուտ ծնող դառնալը։ Շնորհավորում եմ եւ օրհնում եմ բոլոր զույգերին, ցանկանում ամենամեծ երջանկությունը, գլխավորությամբ իմ տան զույգերի, իմ ձագուկների, աշխարհի բոլոր ծայրերում գտնվող զույգերը թող լինեն երջանիկ, ամուր ընտանիք, սիրով, հավատարիմ եւ Աստծո ձեռքը օրհնությունը անպակաս լինի բոլորի ընտանիքներից։ Սիրեք միմյանց եւ եղեք սիրով։ Թող այս տրնդեզը չարին մարի, բարին բերի։ Իսկ մեր ամենասպասված ճուտիկին էլ բարի գալուստ մեր ընտանիք, մեր կյանքի իմաստ։ Դե ինչ, տրնդեզի օրնված կրակը մտավ մեր տուն, երջանկություն բոլոր զույգերին։
Մեր տանը երբեք չէր եղել այսպիսի երկար սեղաններ դասավորելու որևէ առիթ։ Երևի Աստված ցանկացավ, օրհնեց, որ մեր օջախում էլ այսպիսի տոնական խնջույքային երկար սեղաններ բացվեն։ Դե ինչ ժամանակ չկա, անցնենք սեղանների պատրաստմանը եւ ընդհանուր պատրաստություններին։ Ինչպես ասաց տատին ու պապին, ոնց որ Կարինկան ու Նարեկն են ասում, արդեն մեր տանն են ժամանակից շուտ, որպեսզի օգնեն մեզ, պապիկը իր տարերքի մեջ է Նարեկի հետ միասին, արդեն մսերն են շարում խորովածի շշերի վրա։ Հիմա պապիկը համ խորովածաշարում, համ ասում է, ինչ ես կարծում։ Դու կարծում ես թորնիկը ինչ սերի երեխա է։ Կլինի նոր կասեմ, հիմա չեմ կարող ասեմ։ Չի ասում, տասական տղա կամ արդի։ Ես ասեցի, այդտենց ավել է։ Պապիկը չի ասում, սա, պապիկին թողեցինք հանգիստ։ Դե քանի որ պապիկին չկարողացանք համոզել գոնե մի սեր ասի, ժամանակ չկա, մենք անցնենք աշխատանքի, արագ պետք է կատարենք արդեն դրսի մեր բակում շատ գեղեցիկ գենդեր փարթիի ձևավորումները։ Դե ինչ, անցանք առաջ, ժամանակ չկա։ Այս օրերի անձրևներից շատ էի նեղվել։ Չնայած այսօր էլ անպամած էր, բայց գոնե թե անձրև չկա, մտածում էի երևի թե արև էլ կլինի։ Մեկու մեջ արևը երևում էր, հետո անհետանում, բայց ընդհանուրը չխանգարեց։ Տրամադրություններս բավականին բարձր են, եւ մեր այգու այսպիսի գեղեցիկ տեսարաններում էլ պետք է հավաքենք գենդեր փարթիի հարթակը, պոդիումը, ինչպես կարելի է ասել։ Մի պահ որոշել էի կապույտը եւ բաց վարդագույնը մեկու մեջ կատարել ձևավորումները, հետո մտածեցի ոչ, ամեն գույնը թող մնա իր կողմ, այսինքն վարդագույն գրվածքը կապույտի վրա, կապույտը վարդագույնի, այսպեսով ամբողջը կխառնվեր, հետո որոշեցի թող մնա ամենը իր գույնով։ Հələ մի հատ այս ջրիկ տատիկի վիճակը նայեք էլի, էսի ինչ տատիկ, այստեղ տատիկ եք տեսնում, այսքան ակտիվ ուրախ էներգիայով լի տատիկ տեսել եք։ Ապա հենց մյուս կողքում էլ դասավորում ենք արդեն տրնդեզի սեղանը իր ամբողջ տարազներով, նաև ծածկում եմ նստարանը տարազով, ընդհանուր հայկական կոլորիտ ստանալու համար։ Դե ինչ, հիմա անցնում եմ անգլերեն տառերով աղջիկ եւ տղա գրվածքների փակցնելուն, բայց ժողովուրդ ջան, բավական է, այս մի վլոգի համար այսքան է հերիք է, համբերեք, դիմացեք հաջորդիվ, մնացած շարունակությունը եւ իրական արարողությունը կտեսնեք հաջորդ վլոգում, ինչպես ասում ենք մաս 5-րդում։ Դե ինչ, կյանքներդ կերա, չէ, լավ արեցի, բայց ես դեռ ինչքան եմ տանջելու, եւ այսպես, հետարքի էր, հաճելի էր, մի քիչ էր սպասեք, համբերեք, գիտեմ շատերը գիտեք, շատերը հասկացաք, իմ խորամանկությունը ինչպես են ինձ պահել, զսպել, այնտեղ ով ինչ կարծիք ուներ, ով ինչպես արտահայտեց, իմ հետևորդներից մեկնաբանություններում, թե ով ինչ սեր էր պատկերացնում, կապ չունի, մի փոքր սպասեք, հաջորդի, վերջնական էլ ավելի հետաքրքիր տարբերակը, դե իհարկե, որից հետո կլինի նաև հետտրնդեզյան, կամ ինչպես կարելի ասել միջոցառումից հետո կրկին վլոգ համար 6-րդ, ինչ նվերներ ենք ստացել, ինչ հետաքրքիր զգացողություններ, էմոցիաներ, ասելիքներ հաստատ կունենա։ Եվ այսպես կհանդիպենք վլոգ համար 5-ում։